ինչ էր նշանակում վարչապետի այցը Արտաշատ եւ ինչու էին այդքան շատ մարդ մասնակցում քայլերթին։ Այս քայլերթը մի բան ցույց տվեց. հեղափոխությունը ավարտված չի։ հեղափոխությունը շարունակվում է եւ հայ ժողովուրդը դա շատ լավ հասկացել է։ Ուշադիր հետեւել են վարչապետի բոլոր այցերին, մանավանդ պատերազմից հետո։ ժողովուրդը մոռանալով իր անձնական խնդիրները վարչապետից մի բան է խնդրում ամենտեղ՝ պատժել հանցագործ ռոբասերժական բանդային եւ դրա համար են ամեզանից ուզում երկաթյա մանդատ։ Արտաշատում խոսք տվեց, որ կարագացնեն դատա իրավական բարեփոխումները եւ կանցնեն գործի։ Մեր գործը արդար է, թալանչիների պատիժը անխուսափելի։ Մովսիսյանը նաև գրել է. «Վերջերս մերժվածների ու իրենց իրավունքների պաշտպանները ակտիվորեն սկսել են ցեղ շպրտել հանրային հերոստատեսության վրա»։ Պարադոքս է, բայց փաստ է, ցեղ շպրտոցը սկսել է այն բանից հետո, երբ հանրայինը զգալիորեն բարելավել է իր որակը։ Նախկին տեղական սերիալներին, որտեղ քարոզվում էր բռնության, ատելության, հանցավոր աշխարհի եւ այլ արատավոր երևույթների թեզերը, փոխարինելու են եկել արժեքները վերագնահատելու դաստիարակչական սերիալներ։ Ես, որ երբեք սերիալ չեմ նայել, այն էլ հայկական, հիմա մեծ հաճույքով նայում եմ հանրայինի հայկական սերիալները, ինչ որ բան մտածելու ու վերաարժևորելու սնունդ ստանալով։ Բացի դրանից կտրուկ շատացել եւ որակապես բարելավել են ուսուցողական եւ հանրակրթական հաղորդումները։ Պարադոքս, բայց փաստ է, նրանք, ովքեր ամենից շատ են գոռում հայրենասիրության մասին, իրենց հեռուստա ալիքներով 24 ժամ հեռարձակվող պոռնկության քարոզները չեն նկատում, բայց այ ներկայիս հանրայինի աշխատանքից եւ հաղորդումներից դժգոհ են։ Եվս մեկ գրառում շող Մովսիսյանի էջից. Ռոբերտ Քոչարյան, քեզ վարչապետը լորի կատարած այցի ընթացքում ուղիղ հարց տվեց. «Այդ ինչպես եղավ, որ դու Ղարաբաղը դուրս հանեցիր բանակցային գործընթացից»։ Վարչապետը նաև հայ ժողովրդին մինչև այժմ անհայտ տեղեկություն ասաց, որ ԱԱՀ նիստի ժամանակ ով եւ ինչպես է քվյարկել Մեղրիի փոխանակման տարբերակի հարցում։ Սա պետական փաստաթուղթ է եւ գոյություն ունի։ Դու կեղծորակարգ առաջ մղելով անհեթեթ պատճառաբանությամբ հրաժարվեցիր հունիսի 18-ի քաղաքական բանավեճից։ Լավ, Նիկոլին, չեք ուզում պատասխանեք, նույն երկու հարցը տալիս եմ ես։ Հասարակ հայ ես եւ համոզված եմ, իմ հետ միասին Հայաստանից եւ Սփյուռքից 5 միլիոն հայ։ Դե պատասխանիր, հավաքվեք դու ու Չիբուրաշկան քորը, ձեզ սպասարկող հազար ու մի մարմնավաճառ քաղաքագետներն ու լրագրողները, խելք-խելքի տվեք ու պատասխան տվեք, թե ձեզ թվում է հայ ժողովուրդը իրոք ժեխ է, որ ամբիոններից ձեր շահերը ներկայացնող մարմնավաճառներն էին գոռում։ Ոչ, ժեխը դուք եք, քանզի ազգովի թքում են ձեր վրա։ Դե խոսեք, դե պատասխանեք։ Մի պահ էլ մտածում եմ, ինչ պատասխանեն։ Պատասխանեն, թե այս աղքատ երկրում ինչպես դարձան միլիարդատերեր ու միլիոնատերեր։ CVKM-ը գրում է. Նիկոլ Փաշինյանն իր ամենակարևոր խոստումը կատարել է, ազատություն է տվել։ Վահագն Խաչատրյան, Երևան լուր AM։ Երևան լուրի զրուցակիցն է տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ Հարց. Պարոն Խաչատրյան, անցած 3 տարում Նիկոլ Փաշինյանի իշխանությունն իր խոստումներից ինչն է իրականացրել, ինչը ոչ։ Ինչու չի արվել պատճառները օբյեկտիվ, թե սուբյեկտիվ են եղել։ Պատասխան. Ես չեմ կարևորում խոստումներն իրականացվել են, թե ոչ, քանի որ այս 3 տարին այնքան բարդ էին, միայն վերջին տարին բավարար էր, որ որևէ խոստում չարվեր։ Դա ոչ միայն Փաշինյանին է վերաբերում, այլ բոլոր պետությունների ղեկավարներին։ Ցանկացած քաղաքական թիմ, քաղաքական գործիչ, որ ընտրություններով եկել է իշխանության և ինչ որ խոստում է տվել, ով էր իմանում, որ կորոնավիրուս է լինելու, աշխարհը մի տարի կանգնելու է և ոչ մի խոստում չի կատարվելու, բայց ամենակարևոր խոստումը կատարվել է, ազատություն է տրվել, այդ թվում տնտեսվարողներին, բոլորիս, և մենք պետք է կարողանանք այդ ազատ հասարակարգ ում մեր տեղը գտնել, ինչը շատ ավելի բարդ է, քան ռեժիմային պայմանների դեպքում։ Նույնիսկ արվեստի բնագավառում է այդպես, ավելի լավ ստեղծագործել են պարտադրված թագավորական դիկտատորների ռեժիմների ժամանակաշրջանում, ազատության պայմաններում ավելի դժվար է թեմա գտնել ու տրամադրվել։ Այս առումով մենք 3 տարի ազատության ժամանակաշրջանում ենք ապրել, որը չի գնահատվում ոչ մեկիս կողմից, ոչ հասարակության, ոչ քաղաքացիների, ոչ պետական համակարգի կողմից։ Երևի ամենից շատ գնահատվում են գործարարները, որովհետև իրենք չեն կարող չգնահատել ազատ տնտեսական գործունեության ծավալը, առանց քվոտաների աշխատելը, առանց որևէ մեկի պատվերի բիզնես ստանալ կամ խլել, առավել ևս առանց կոռուպցիոն գործընթացների մեջ մտնելու, նաև այս պայմաններում պետությունն ուրիշ քայլեր է արել, օրինակ ավելացված արժեքի հարկի վերադարձի գումարները, որ նախկինում որոշ տարիների 250 միլիարդ դրամի էր հասնում, այսինքն այդ գումարները գրպանվել էր բիզնեսից, և
և գործարարներն արդեն հույս չունեին, որ երբևէ կստանան։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը հստակ քաղաքականություն իրականացրեց և ապրիլի կտրվածքով ընդամենը 49 միլիոն դրամ է մնացել։ Ստացվում է, որ բիզնեսը լրացուցիչ 200 միլիարդ դրամ է ստացել օդից փող։ Փաշինյանը ռիսկի գնաց, ստիպողական հարկահավաքման մեթոդները դադարեցվեցին, բայց բիզնեսը շատ արագ արձագանքեց և 2018 թվականի համեմատ 2021 թվականին արդեն շուրջ 0.5 միլիարդ դոլարից ավելի հարկ է հավաքվել, այսինքն տարվա կտրվածքով 1 միլիարդ դոլարից ավելի հարկ է հավաքվելու։ Եվ սա այն պայմաններում, երբ համահարթեցվում է հարկային դաշտ, այսինքն բոլորի համար սահմանվում են նույն դրույքաչափերը։ Եկահ մտահարկը 23%-ից իջեցվել է, 28%-ի շահութահարկն է իջնում, այսինքն 1 միլիարդ հարկ ավելի հավաքելը նոր երևույթ է Հայաստանի տնտեսության մեջ, և դա իօքուտ այսօրվա կառավարության է։ Մի կողմից վարչարարությունն իր արդյունքը տվել է լավ իմաստով, մյուս կողմից գործարարներն իրենց պարտավորությունը կատարում են, այսինքն բիզնեսն ու հարկահավաքությամբ զբաղվող պետական ապարատը նույն դաշտ են գործում, և ամենակարևորը, ոչ մեկ չի կարող որևէ մեկին ասել, որ դու այս բիզնեսով չես կարող զբաղվել։ Նախկինում շաքարի, բենզինի, կարաքի և մյուս ոլորտները բաժանված էին կոնկրետ ներկրողների միջև, ամեն ինչ քվոտավորված էր, և այն մարդիկ, որոնք արտոնություն ունեին որևէ բան ներկրելու, նրանք իշխանության գործարարներն էին, ընդ որում ոչ թե այդ մարդիկ էին ուզում այդպես լինի, այլ խոշոր գործարարությամբ զբաղվելու համար պետք էր այդպիսին լինել։ Ավելին, նույնիսկ միջին գործարարությամբ զբաղվածն առանց այդ կոռուպցիայի չէր կարող գործել։ Օրինակ, Թուրքիայից և Չինաստանից ապրանք ներկրողները, որոնց բեռները կիլոգրամով էին մաքսազերծվում ոչ թե ըստ իրական արժեքի, խաղի կանոններն էին այդպիսին, և այժմ այդ ամենը փոխվել է, ավելացել է ներքին մրցակցությունը, շահագրգռվածությունը։ Գյուղատնտեսությունն ամենադինամիկ զարգացող ոլորտն է դարձել, թեև գյուղատնտեսության վիճակագրական ցուցանիշները դեռ չկան, բայց հունվար-ապրիլի տվյալներով արտահանման 16% աճի մեջ մեծ կշիռ ունեն գյուղատնտեսությունը և վերամշակված գյուղատնտեսությունը, այսինքն սա արդյունք է 2018 թվականի քաղաքականության։ Պարզապես պետության բիզնեսից հեռանալը, չմիջամտելը, ընդամենը հարկային քաղաքականություն իրականացնելը, անհրաժեշտության դեպքում աջակցությունը, օրինակ համավարակով պայմանավորված 26 ծրագրեր իրականացվեցին, ինչը գնահատելի է, թեև անցած տարի մայիս-հունիսին դրանք քննադատության արժանացան, բայց դրանք կոնկրետ էին ու նպատակային, մինչդեռ այն երկրները, որոնք համատարած գումարներ բաժանեցին, հիմա խնդիրներ ունեն, աննախադեպ ինֆլացիա կա։Տարածաշրջանային այցով Հայաստան կժամանի ԱՄՆ փող պետքարտուղարի պաշտոնակատար Ֆիլիպ Ռիքերը։ Եվրոպայի և Եվրասիայի հարցերով փող պետքարտուղարի պաշտոնակատար Ֆիլիպ Ռիքերը հունիսի 6-ից 13-ը կայցելի Թբիլիսի, Բաքու և Երևան։ Երկկողմ և տարածաշրջանային առաջնահերթությունների խթանման և տարածաշրջանի ժողովրդավարական ու տնտեսական զարգացման հարցերում ԱՄՆ աջակցությունն արտահայտելու նպատակով տեղեկանում ենք Հայաստանի Հանրապետության ԱՄՆ դեսպան ունից։ Վրաստանում փող պետքարտուղարի պաշտոնակատար Ռիքերը հանդիպում կունենա Վրաստանի կառավարության, ընդդիմության և քաղաքացիական հասարակության առաջնորդների հետ, քննարկելու Վրաստանի կուսակցությունների ապրիլի 19-ի համաձայնագրի լիարժեք իրականացումն ու Ռուսաստանի կողմից Վրաստանի նկատմամբ շարունակվող ագրեսիան և օկուպացիան։ Հայաստանում և Ադրբեջանում փող պետքարտուղարի պաշտոնակատար Ռիքերը կհանդիպի կառավարության, քաղաքացիական հասարակության և գործարար դաշտի առաջնորդների հետ, քննարկելու երկկողմ առաջնահերթությունները և Լեռնային Ղարաբաղի հակամարտության նարնչվող հարցերը։ Հոդվածը տպագրված է Civic AM կայքում։ Շողմով Սիսյանը գրել է։